ասեն չի քեզ լսեցի ու այս սուրճը խմեցի։ Վերջ, քունս հանգարվեց։ Դե լավ դեմ էր, ոչինչ, մի գիշեր էլ հանուն ինձ մի քնի։ Մի գիշեր։ Հա, փաստորեն դու մտածում ես, որ հենց ինձ ինքնահոս մեծացել ես, հա։ Աղջիկ ջան, տասնյակ ու հարյուրավոր գիշերներ չեմ քնել, որ քեզ պահեմ մեծացնեմ։ Ներմերս, քեզ թվում ա ես քո արածը ուրացել եմ, ես առավոտի ծիրիկուն քեզ մեծարելով, սրբացնելով մանեմ գալիս։ Այ որ չսրբացնեիր, այդ ամուսինդ կիլոմետրով ինձնից չեր փախչի։ Այ խնդիրը դա չի է, խնդիրը նայա, որ հենց մի հատ ճանջը տզում ա, նա վերակենում ու վազում ա աղջկա մոտ։ Աղջիկն էլ մի աղջիկ լինի, տեսանք էլի, ոնց որ թոքից փախած լինի, աչքը սրա նրա տղամարդու վրա է։ Այ մերս, հիմա դրանց ժամանակներն են, կյանքը դրանց ա պատկանում, բա չէ իմ նման, ես ամիսներ շարունակ իմ ամուսնուն հավատարմորեն սպասել եմ, նույնիսկ մտքիս ծայրով նրան չեմ դավաճանել, բայց ում ա պետք, ինչ եկել ա, կամ կռվում ենք իրար հետ, թողնում գնում ա տնից, կամ էլ ժամանակ անցկացնում ենք բարիշելու վրա։ Այդ էլ այս անձերը պետք է բորս հավաքեմ, թե չէ ասես որ մնաց, հում մեզ կուլ կտա։ Դե կուլա տվել էլի, բա ինչ է արել, էլ կուլ տալը պոզով պոչով ա լինում, ուղղակի ձեն չենք անում, որ տրամադրություններս չընգնի։ Ոչինչ, ես դրանց հոր ու աղջկա տրամադրության մակարդակը շատ արագ ու շատ սահուն կերպով կիջացնեմ։ Աղջիկ ջան, ես տենց մարդկանց հախից եմ եկել, Ղևոնն ու Էլան ով են, որ ես չկարողանամ նրանց հախից գալ։ Մերս, ես քեզ խնդրում եմ, էլի Այելայի հետ ինչ ուզում ես արա, ես քեզ լրիվ ազատություն եմ տալիս, ոչ Ղևոն դիս խաթրին չի կպնես էլի։ Այ էտես, այ չես թողնու, որ ես վերջնական դրան դաստիարակեմ ու թողնեմ գնամ, ձեզ գերի եմ մնացել էստեղ։ Դե լավ դե կնիկ էլ ինչի ես գերի, հենա լավ չի քեզտեղ, բիզնեսը ունես, օրեցոր բիզնեսըդ բարգավաճում ա, մենք էլ քո հետ հավասար ենք բարգավաճում, գնում ես այդ օնտերու դուս երկիրը, ինչ անես։ Լավ ա, վաճի, բայց քիչ ա։ Ինձ, ես վերել ապրար, թուք ու։ Ես Այլայի հետ եմ ուզում խոսեմ։ Ինչ ա նշանակում։ Դուք բոլորդ չեք հասկանում, որ Այլայի վրա շատ վատ է կանրադառնում։ Թողեք այդ աղջիկը ուշքի գա, կյանք վերադառնում։ Լուրջ, ոնց որ դու լավ չես հասկացել դիմացը տովականաց։ Ես Այլայի հայրն եմ, նրա ձեռքը երբեք բաց չեմ թողնի։ Փառք Աստծո, հիշողությունից չեմ խեղճանում։ Միակ մարդը ես եմ, որ Էլային կարա այս վիճակից անի։ Շատ չես գերագնահատում քեզ։ Բացարձակ։ Այսինքն, ես երբ ուզեմ իմ աղջկա հետ չեմ կարող հանդիպել։ Չէ, այդ ամեն ինչ ինձ դուր չի գալիս, Սիփան։ Իսկ քեզ դուր էր գալի, որ աղջիկդ հոգեբուժարանում էր հայտնվել։ Ու եթե ես իրան չհանդիպեի, աղջիկդ իրոք կգժվեր այդ չորս պատերի մեջ։ Հանգիստ եղի, պապ, ամեն ինչ նորմալ ա, Անժելին այնպես չի, որ նոր եմ ճանաչում, բայց ես էլ առաջվա խեղճը չեմ, հաստատ չեմ թողնելու, հետս ոնց ուզեն տենց վարվեն, հանգիստ կարաս գնաս։ Գնամ, քեզ ոնց մենակ թողնում ու գնամ։ Պապ, հանգիստ եղի, ամեն ինչ լավ ա, գնամ։
Պաստորեն, իմ առավոտները իսկապես բարի են սկսվում։ Քո առավոտները այսուհետ բարի են սկսվելու, քանի դեռ դու իմ կողքին ես։ Քանի դեռ։ Դե նկատի ունեմ, որ քո կյանքում անակնկալները չեն պակասի։ Այո, դեռ պիտի մի քիչ զգուշ լինես, որովհետև ես դրանից մի քիչ երես եմ առնում։ Դե ես էլ որպես նորմալ կին, այդ ամեն ինչը զգալով, չափաբաժինը կրկնապատկում եմ։ Չէ, իսկապես կանանց է տահավոր բարդ, հա։ Բայց պիտի նշեմ, որ առանց ձեզ շատ ավելի բարդ է ու անհետաքրքիր։ Ռոբ, միևնույն նա աչքերիդ մեջ երջանկություն չեմ տեսնում։ Չեմ հասկանում, էլի թեստի ժամը։ Հուսամ, մի օր քեզ իմ կողքին երջանիկ կտեսնեմ։ Ինձ չլքես, խնդրում եմ։ Алло. Ճիշտ շատ զարմացած եմ, որ հանդիպելու ցանկություն եք հայտնել։ Ես էլ եմ զարմացած, որ համաձայնեցիր հանդիպել։ Եվ այսպես։ Ես ընդամենը ուզում եմ իմանալ, ինչպես ես կորցրել երեխոն։ Չգիտեմ։ Ես չեմ հասկանում, ինչ ա կատարվել այդ օրը։ Ես հիմա ինչ անեմ, ո՞նց վարվեմ, որ ճիշտ լինի։ Ցիր հիշել, ինչ ես արել երեխոն։ Ինչի համար եք հարցնում։ Իմ պատասխանները ձեզ ինչ-որ մի բան կտան։ Սետրակը շատ է հետաքրքրվել երեխայով, բայց ապարդյուն, բայց նրան ասել են, որ դու երեխային թողել ես գետի մոտ։ Ես չգիտեմ ինչ ա կատարվել, չգիտեմ, ոչ մի բան չեմ հիշում, ոչ մի բան չեմ հիշում։ Բայց Սետրակն ասում էր, որ… Որ ես ինչ։ Ձեզ համար շատ հեշտ է, չէ՞, ամեն ինչ բարդել ինձ վրա։ Միևնույն ժամանակ առանց գիտակցելու, որ ձեր տղան է համար մեկ մեղավորը։ Աղջիկ ջան, ես չեմ եկել քեզ մեղադրելու։ Ես ուզում եմ պարզել ողջ ճշմարտությունը երեխայի հետ կապված։ Արդեն Պատմի, ինչ վիճակա տանը։ Չգիտեմ ինչ վիճակա, ես մենակ խեղտվում եմ այդ տանը, չգիտեմ ինչ անեմ։ Չհասկացա, ինչի մենակ, աղջիկդ։ Հրաչուկը Ժանի հետ գնացել է։ Ո՞նց Ժանի հետ գնաց, ինչ ես խոսում, ո՞ր աղջիկս։ Հրաչուկն ու Ժանը միասին են։
ո՞ր հարաճուկը պատմի։ Վանիկ, չհամարձակվես ստել ինձ։ Հրաչուկն ու Ժաննը գնացել են երկրից։ Ու ես դրա մասին նոր եմ իմանում, հա՞։ Թող հրաչուկը երջանիկ լինի։ Պաստորեն են որ եկել է սրտաճմլիկ խոսքեր էր ասում, գրկախառնվում էր, այդ հրաժեշտ էր տալիս, հա՞։ Ես էլ գլխի չէի ընկել։ Երեխան շատ դժվարությամբ եկավ այդ որոշմանը։ Ու դու իմացել ու լռել ես, հա՞։ Վստահ եմ, որ դու ես օգնել։ Չէ, ես չեմ օգնել։ Ես ընդամենը օգնել եմ, օգնել եմ, որ իմ երեխան երջանիկ լինի։ Մերսի դա, մերսի դա, դու շարունակում ես իմ թիկունքում գործել։ Վանիկ, մենք մեկին կորցրել ենք, թող գոնե մյուսը երջանիկ լինի։ Ինչ անում եմ, խաղաղվեմ, հանգստանամ, բայց չի լինում։ Դով դարձա, որ իմ հետ այդպես խոսի, ու իմ աղջկա հետ այդպես վարվի։ Լավ դա այդ հանգստացի, դու մեծ մարդ ես, քեզ այդքան հուզվել չի կարելի, արի նստի, քանի սիրտը չի կանգնել։ Ես դրան պիտի երկու դաստիարակչական ապտակ հասցնեի, հա։ Դե հա, դե ապրես, կարող ես գլխի տելի մի հատ փորձանք բերել։ Բա դու ինչ էիր գովում, լավնա, լավնա, վերին արդի ծորեննա։ Այ մարդին չես ուզում ինձնից, ես մտածեցի, որ Ռաֆիկիս եղբայրն է, նորմալ մարդ կլինի, էլի, ես ինչ իմանայի, որ դու զարմարա, թե նորմալ մարդ է։ Աբա, առաջի տպավորությունը միշտ էլ խփսիկ է։ Անժելա, ես ամեն ինչ անելու եմ, որ իմ աղջկան պոկեմ դրանից ու բերեմ ես տուն։ Լավ էլի, ես տուն։ Հա, հենց ես տուն։ Ու եթե շատ ընդիմանաս, ես իմ աղջկան կվերցնեմ ու կգնամ, ու վստահ եմ Նարեկն էլ կմիանա մեզ։ Ու կգամ ես հետ ապրելու։ Ուր էլ եմ։ Լավնա, էլ էինք ես մոտ եմ թողել, ու հիմա դու ես եք է հարցնում ուրա էլ ամ։ Սետրակը անձամբա ընտրել երեխային և ամեն ինչ արել ա մեր երեխուն գտնելու համար։ Հելա ջան, իրականում… Ինչ համոզի չեք ասում մեր երեխուն։ Այո, դու մեր երեխուն ես ծնել։ Բա ինչի միջև էդ չեիք հիշում դրա մասին։ Որովհետև մենք չենք կարող մեզ թույլ տալ խառնվել քո և Ռոբերտի փոխհարաբերությունների։ Բայց երեխայի մասին իմանալուց հետո ուզենք թե չուզենք խառնվեցինք։ Տեր Աստված, ուշտ ուր ինձ բացահայտելու ճշմարտությունը։ Ես գիտեմ, որ հիմա չեք բարձրաձայնում, բայց հոգու խորքում ինձ եք մեղադրում ես ամենի մեջ։ Մինչդեռ ամենամեծ մեղավորը ձեր տղանն է։ Այո, Ռոբերտը իր մեղքի բաժինն ունի, բայց ինքը չի իմացել քո հղիության մասին։ Բայց երբ որ ես եմ իմացել իմ հղիության մասին, առաջինը գնացել եմ Ռոբերտի մոտ, բայց ինչ եմ տեսել։ Տեսել եմ Ռոբերտին ու Սառային գրկախառնված։ Ու ինչ եք կարծում, ինչ պիտի ես անեի։ Պիտի մոտենայիր, թքեիր երեսին ու անեիր այն ինչի համար, որ գնացել էիր։ Չէ, ես ուղղակի հեռացա, չգիտեմ ուր, ինչի համար։ Ես այնքան ծանր օրեր եմ ունեցել հոգեբուժարանում, ու ես վստահ եմ, որ դուք ինձ հիմա մեղադրում եք հոգու խորքում առանց հասկանալու, որ Ռոբերտն է համար մեկ մեղավորը։ Ու այդքանից հետո կանգնել եք իմ առաջ, ինչ-որ հարցեր եք տալիս, հա՞։ Որ իրավունքով։ Աղջիկ ջան, հելա, ես բարի եղա ու ձեզ լսեցի, այլևս արգելում եմ իմ առաջ դուրս գալ, արգելում եմ ինձ որևէ հարց տալ, ընդհանրապես արգելում եմ իմ երեխային փնտրել, որովհետև այդ երեխան մենակ իմն է, ու դուք իրավունք չունեք իրան փնտրելու։
բանը քիչ արի գնանք ավտոն, ոնց որ լավ չես։ Նայա գնանք, տեսնում եմ դու էլ ոնց որ լավ չես։ Սիփան, ուր է երեխես։ Ես չգիտեմ, բայց կիմանամ ու կգտնեմ։ Ես թույլ չեմ տա այն աղջկան երկրորդ անգամ նեղացնեմ։ Էլ այն ինձանից պաշտպանել պետք չի, լավ։ Իսկ ես մտածում եմ, որ հենց քեզանից է պետք պաշտպանել։ Ում ինչ ես ասում։ Ժամանակին լավ հայր խաղայր, որ ոմն դասախոսիկ աղջկան խելագարության չհասցնի։ Դա քո հետ էլ ենց խոսում։ Հա, բա ում է, ճիշտը ճակատիս։ Դրա վիճը կնայի, դրա պահված կնայի, ոսում ես էլ իմերս պիտի տանը լիներ, որ դրա պորտը միատ տեղը դներ։ Ինձ ուղակի հետաքրքիրը էլի ցավը տանեմ, դու հելը ինչքան իդ քո աղջկա իրեսից պիտի թուքում ուրուտես, ամեն արժող չարժողից։ Լավ էլի Անժելա։ Ես քո համար, դու ում համար։ Փու արա, փու։ Մի պահ խղճաց երիտ աղջկան, վերջին հաշվով իր տեսանկյունից ինքնելու ճիշտ։ Դե հավ Հանեկիչ, ոչ մեկ չի կարա ասի Էլան ինչերի մեջով անցնել ու անցնում, երեխա կորցնելը հեշտ բան չի։ Եթե միայն երեխան փրկված լիներ, Ռոբերտի կյանքն էլ ուրիշ ձևով կդասավորվեր։ Հեշտ ես խոսում, դու այդ մարդկանց պատմությունը չգիտես, շատ ծանր ճանապարհ են անցել։ Ես էլ եմ շատ ծանր օրեր ունեցել, բայց ես ոտի եմ կանգնել, փրկել եմ այդ երեխու կյանքը, իսկ դու հիմա ուզում ես իմ կյանքը վերցնես։ Կարող ես խոսել, ես քեզ չեմ լռեցնի։ Բայց մի բան հիշի, քո խոսալով դու ինձ սպանելու ես։ Այո, այո, դու ճիշտ ես, այս աղջիկը ինչ-որ տեղ ճիշտ է, ու նրա խոսալուց ես հասկացա, որ Ռոբերտն է նպաստել, որ աղջիկը սխալ ճանապարհով գնա։ Աստված ջան, չեմ կարող, ես ինչ եմ անում ես։ Ես պետք է խոսեմ Ռոբերտի հետ։ Վանեկիչ, բայց Ռոբին դուր չի գա, որ հանդիպել ես Էլայի հետ։ Ես կարծիք չեմ հարցնում։ Ալո։ Ո՞նց ես տղաս։ Շատ լավ, պապ։ Որտեղ ես։ Երևան գալու ճանապարհին։ Կգաս առանձնատուն, խոսելու բան կա։ Սառային տանն տուն գամ, պապ։ Շտապ։ Դե դեպքում միասին կգանք։ Եկեք։ Դեմ չես լինի, չէ՞, որ ճանապարհին մի պահ մտնենք հարստում։ Չէ, ինչի պիտի դեմ լինեմ։ Հուսամ ոչ մի լուրջ բան չի եղել։ Ինձ թվաց եղել է։ Բայց դա հետ կպարզենք այն ժամանակ, երբ որ գնանք։ Ո՞վ ասես գալիս գնում ա։ Պաստոր են կարոտը խեղտում ա բոլորին, հա՞։ Ինձ կարոտը չի խեղտում, ինձ հարցերն են քեզ մտել։ Ինչ հարցեր, տղա։ Կյանքիցը ձեռ քաշել։ Եկել ես, որ անձամբ իմ ձեռքով մեռնես։ Ես շատ լավ գիտեմ, որ դու ես աղբորս անանուն նամակն եմ ուղարկում, ու ասեմ, որ կրակի հետ ես խաղում։ Էդ ես չէ, դու ես կրակի հետ խաղում։ Այդպես, հակառակի պես ես կրակից չեմ վախում։ Շատ ափսոս։ Սի, դու ես դարձել, որ ընդունես ոտքերիս տակ, թորոնս ուզում ես քեզ նվանել, հա՞։ Նախկան անելը արժեր մտածել հետևանքների մասին, լսում ես, արա։
Գնացել էի ձեր տուն։ Հորդ հետ ոչ հաճելի զրույց ստացվեց, անգամ մի փոքր էլ կոպիտ, բայց այլ տարբերակ չունեի։ Հորդ որ մնա, քո բոլոր դժբախտությունների պատճառը ես եմ։ Դե այդպես է կյանքում, չգիտես։ Մեղավորներ գտնելը ամենահեշտ գործն է։ Քեզ ինչ է պատահել։ Ազատ Ադամյանը կանչել էր ինձ հանդիպման։ Դրա ուզած ինչ էր։ Դե հիշել էր վերջապես, որ թոռ ունի։ Հա։ Սենց որ գնա, դու Ռոբին էլ հետ կընդունես։ Ծաղրում ես։ Էլա, իրականում ես հոգնել եմ, փորձի կողմնորոշվես, լավ։ Բայց ես չեմ հասկանում, ինչից ես հոգնել, կամ ումից։ Չնայած շատ լավ եմ հասկանում, ինձանից ես հոգնել։ Չէ, քո վերաբերմունքից, ես սպասել էլ չեմ ուզում։ Բայց ես քո հետ եմ, չէ։ Ինձ քո դատարկ ներկայությունը պետք չէ, էլա։ Ես ավելին եմ ուզում։ Հասկացի, խնդրում եմ, այս պահին ես քեզ ավելին չեմ կարատամ, բայց նաև ուզում եմ, որ իմ կողքին լինես, որովհետև ինձ շատ է պետք քո օգնությունը։ Ես հոգնել եմ օգտողի դերում լինելուց։ Բարի գնաց։ Պապ, ինչ ես հանդիպել Էլայի հետ։ Արել եմ այն, ինչ դու պիտի անեիր։ Պարզեիր, թե ինչ ա պատահել իրականում, ու ինչու դու Էլան թշնամացաք։ Պապ, Էլան արդեն իր ընտրությունը արել է։ Դու էլ հետ չես մնացել նրանից։ Պապ, ես հիմա չեմ հասկանում, դու որպես Էլայի պաշտպան ես հանդես գալիս։ Ոչ, որպես քո հայր։ Հայր, ով ուզում է իր զավակին երջանիկ տեսնի։ Շատ լավ է, եթե ուզում ես ինձ երջանիկ տեսնես, պապ ջան, Էլայի մասին ընդհանրապես պետք է մոռանաս ու չխոսես։ Էլան էս պատմության մեջ այնքան է մեղավոր, ինչքան որ դու։ Պապ, դու ինձ ձեռս առնա։ Գոնե, գիտես ինչի համար տեղյակ չես եղել Էլայի խիության մասին։ Պապա, որովհետև Էլան եկել է բանտ, որ ասի այդ մասին քեզ, ու սառային տեսել է քո գրքում, որովհետև իրեն դավաճանված հասկացել։ Ջոկուկ ջան, ինչ լավն ես դու։ Շատ համովն է։ Շնորհակալ եմ։ Իսկ ո՞ւմ ա նման, մամային թե պապային։ Երկուսիս էլ նման ա։ Իսկ չեք գնում վերև դուք։ Մենք պետք ա գնանք, որ իրեն քնացնեմ։ Դուք գնացեք, ես Ռոբերտին այստեղ կսպասեմ։ Լավ։ Դե պակա։ Այս տունը դարձել ա հանրակացարան։ Բարև ձեզ։ Չլինի դու էլ ես տեղափոխվել ես տեղափոխվելու։ Չէ, աստված չանի։ Նայում եմ քեզ ու զարմանում, գիտես։ Ինչ ես գտել այդ մարդասպանի մեջ։ Ձեր չափը ճանաչեք։ Իսկ դու չհամարձակվես իմ տան մեջ ինձ համար չափ սահմանել։ Ես ստեղից էլ կարող եմ ձեռքերս երկարացնեմ ու քեզ ոչնչացնեմ։
Քեզ ու աղբորդ ես ոչնչացնելու եմ, չեկել հասցնի հասկանալ, թե դա ոնց եղավ, լսում ես? Իսկ դու չես հասցնի հասկանալ, թե ոնց եղավ ու երբ եղավ, մեկ էլ երկնքից կհետևես, թե ոնց են հարազատներդ քեզ հողին հանձնում, եթե շարունակես աղբորս ահաբեկել։ Ո՞վ ես դու այ ճիճու, Վրվանիկ Ադամյանին ահդաս, քո աղբերը պատասխանատալու գործած անցանքի համար, բայց քո պատիժը ավելի սարսափելի է լինելու, որովհետև դու պատասխան ես տալու Վանիկ Ադամյանի չգրված օրենքով։ Կապրենք, կտեսնենք։ Կապրենք, կտեսնենք։ Բայց դու փախուստի եք դիմում։ Մենք լավ գիտենք ինչ ենք արել։ Մենք ամեն ինչ շատ լավ հիշում ենք ու հիմա ստեղ ենք, որ իմ երեխու մասին ինֆորմացիա տաք ինձ։ Նախասեմ, որ ձեզ օգնություն է պետք։ Հա, ես չեմ ժխտում, ինձ օգնություն պետք է։ Հա, բայց ոչ հոգեբանական, մեզ պետք է իմանալ, ուր է Էլայի երեխան։ Ես ինչ իմանամ, թե ուր է Էլայի երեխան։ Հեռախոսը ցած դրեք ու հանգիստ պատասխանեք մեր հարցերի, լավ։ Սիբան, դու գիտակցում ես ինչ ես անում։ Եթե հանկարծ աղմուկ բարձացնեք, ձեր համար շատ վատ կլինի։ Ճիշտ կլինի հիմա հանգիստ նստեք ու մեր բոլոր հարցերին պատասխանեք ու ասեք ինձ, թե ուր է իմ երեխը։ Մեզ կոնկրետ մի հարցի պատասխան է հետաքրքրում, ուր է Էլայի երեխը։ Ու հանկարծ չասեք, չգիտենք, տեղյակ չենք, ինձ այդպես անհետաքրքիր պատասխաններ չտաք։ Դե սկսենք։ Հա, ու այդպես հայացքով էլ մեր վրա մի նայեք, մենք գիշ չենք։ Սկսեք։ Ես մի քանի անգամ Ադամյանի աշխատակցին ասել եմ, որ ընդամենը տեսնող ա եղել, թե դուք ոնց եք երեխային թողում գետի ափին։ Հետո, հետո շարունակեք, էլ ինչ ենք ասել։ Ես սապահեմ, որ մեր զրույցը հանգիստ ու խաղաղ պայմաններում լինի։ Շարունակեք։ Դու դրա խոսալ է լսեիր, դրա պահված կտենայիր։ Դու ես մեղավոր, որ բանտում չտվիր, դրան սատ կցնեն։ Ալիկ, ես շատ պարզ պատճառով այդ քայլին չեմ գնում, որ ես չպտեմ բանտում։ Էդ էլ ես ճիշտ, ինքը այդքան չկա, որ քո կյանքը փչացնի, բայց նաև այդքան չկա, որ աղբորդ կյանքը դժոխքի վերածի։ Բայց եթե շարունակի ոտքերից տակ ընկնելու ինձ խանգարեն ապրել, ես զբաղվելու եմ մյուս ադամյաններով, որ դրա բերանը փակեմ։ Ռաֆի, եթե ստեղ լինեմ, ես քեզ կօգնեմ, ուղղակի չգիտեմ ինչքան կմնամ Հայաստանում։ Դե երևի մինչև սառը կյանքում ամեն բան կարգավորվի։ Ասում ես, եսի ուր նայում ես, այդ Ադամյաններն են մեր խնդիրները ստեղծում, այդ Ռոբերտ Ադամյանը հլը չգիտի ում աղջկա հետ է խաղեր սկսել ու ինչ պատիժ է ստանալու։ Մենք Ժանի հետ լավ ծրագրեր ենք կազմել դրանց պատժելու համար, ներ չգիտեմ ինչի Ժանը կեսից որոշեց ինձ մենակ թողնել։ Այդ էլ Ադամյանների պատճառով, ինքդ քեզ մեդ հարց տվելն է, հիմա Ժանը ուր է, ում հետ է, ու ամեն ինչ պարզ կդառնա։ Ներս մտնելուց դուրը թակում են։ Նայած ուր մտնելուց։ Խոսում ենք։ Սալո դուք լսեք։ Լսեք, ինչու եք դուք ադամյաններդ ամեն անգամ մարդկանց ոտների տակ ընկնում ու ստիպում, որ ձեզ կոպտեն, հա՞։ Ալիկ, մենք պարզել ենք, թե դու ինչ ճանապարհով ես հայտնվել ստեղ։ Էստեղ կոնկրետ որտեղ։ Էս բիզնեսի մեջ։ Մենք գիտենք ինչ ճանապարհով ես դու այդ բաժնետոմսերը քեզ նվարել, ինչ խափեությամբ։ Լսի, ինչ հետաքրքիր ու զավեշտալի բաներ է խոսում։ Չի հանգստանում էլ, չես հասկանում, որ պետք է զբաղվես քո գործով։
ու քիթդ ամենտեղ մի մտցրու։ Թե չէ մարդս կարող է մի օր առանց քիթ մնաս կամ ընդհանրապես չմնաս։ Վախեցա։ Շատ։ Շատ սխալ մարդ ես ընտրել է վախացնելու համար ընկեր ալիք։ Դե ուրեմն վեր գաց ու գնաս դրանից։ Իսկ գալուց կամ կգաս ապացույցներով կամ էլ քո բոլոր մեղադրանքները կստիպեմ հատ-հատ կուտաս։ Մենք Էլային կվերադարձնենք իրականություն, Ռոբ։ Իսկ ինչ վերաբերվում ա քեզ, իմացիր, որ դու մենակ չես։ Խոսում ազատվանեկիչի հետ։ Դե ընդհանուր մի քանի հարց կար քննարկելու։ Այդքան հրատապ կանչեց մի քանի հարց քննարկելու համար։ Հա։ Իսկ ինձ ինչի է հիմա թվում, որ դու ինձ հետ անկեղծ չես։ Սար, ինչն է քեզ ստիպում նման ենթադրություններ անես։ Ասեմ ավելին, Էլայի հետ էր կապված։ Սարակալան պահանջեմ, որ հարգես իմ անձնական տարածքը։ Ռոբ, դու երևի մոռանում ես, որ մենք ամուսիններ ենք, ու մեր երկուսի անձնական տարածքն էլ նույնն է։ Բայց կան բացառություններ։ Բնականաբար, Էլան միշտ քեզ համար բացառություն է եղել։ Դու հոգեբան լինելով քեզ պետք է նման կերպ չպահես, հասկանում ես։ Հակառակի նման հոգեբան լինելն է ինձ խանգարում, որովհետև չափից ավելին եմ տեսնում ու հասկանում։ Այ հենց հիմա կողքի նստած ենք ու դու Էլայի մասին ես երազում, Ռոբ։ Երազում, հա՞։ Շատ լավն է։ Ամեն դեպքում նրա մասին են մտքերդ։ Արդեն գլխիս մեջ ես մտել ու մտքերս ես կարդում, հա՞։ Բրավո։ Շատ լավ։ Ինչ եղավ, Ռոբ։ Ախր դու ամեն ինչ գիտես, ինչ ես ինձ հարցնում։ Ռոբ, մի լարվի, այլևս հարցեր չեմ տա, ոչինչ չեմ խոսա, մենակ թե դու լավ լինես։ Հայ, ոնց ես։ Դե ոնց պիտի լինեմ, որ հույս կա երեխեն ողջա։ Այդ ադամյանները մեզանից Միքայել առաջ են ընկել։ Իրանց ինչ-որ մեկը ասել է, որ երեխուն տարել են։ Ես անչափ քեզ շնորհակալ եմ։ Ինչի համար շնորհակալ։ Որ իմ կողքին ես, ոչ մի վայրկյան իմ ձեռքը բաց չես թողնում այս դժվարությունների մեջ, որովհետև այս շենք, որ գալիս եմ, այնքան վատ հիշողություններ եմ ունենում, չես պատկերացնի կյանքիս ամենավատ օրերն էին։ Դե լավ, մոռացի, քեզ այլևս ոչ ոք այստեղ չի գցի։ Հա, ես քեզ հավատում եմ, որովհետև երբ որ քո կողքին եմ, շատ պաշտպանված եմ իսկում։ Մենակ նեղվում եմ, որ չեմ կարողանում քեզ տալեն ինչին, որ դու իրոք արժանի ես։ Ինձ մենակ կասել է պետք։ Կփորձեմ։ Դե տես, երկար շատ չփորձես, ուշ չլինի։ Ես մի ուրիշ բանի մասին եմ մտածում, փաստորեն ադամյաններն են հետաքրքրվել երեխայի մասին։ Ադամյանները իզուր թողքը ոտքի տակ չընկնեն, թե չէ իրանցով ես կզբաղվեմ էլի։ Ինչ ա եղել սետ հո, չէ իր կարա տունը ասեիր։ Մարիա, ես ճշմարտությունը որոշել եմ ասում։ Ո՞ր ճշմարտությունը։ Ինձ գերեզման հասցնող ճշմարտությունը, հա՞։ Խնդրում եմ ինձ հասկացի, ես չեմ կարում նայեմ իրանք ոնց են ողբում իրանց երեխու մահը։ Եթե այդքան շատ են տարապում իրենց երեխու համար, ինչի են իրենց երեխուն թողել բախտիկը հաճույքին, կասես։ Տենց մի ասա, դու լավ գիտես, որը որից հետո է։ Սեթո, դու գիտես, թե ես ինչքան եմ սիրում այդ երեխուն, ես այդ երեխու համար եմ ապրում, իսկ ես մարդիկ առանց իրենց երեխու հեշտ ու հանգիստ ապրում են։
Եթե այստեղ կանգնեմ մի փոքր մաքուրոտ շչեմ, հո ձեզ չեմ հանգարի։ Քանի անգամ եմ քեզ ասել, սեթոյի կողքին քեզ չտեսնեմ։ Մենք ընդհանրապես զրուցում էինք։ Չես կարողանում հեռու մնալ սեթրակից։ Տիկին Մելսիտա, հաջորդ անգամ քեզ սեթրակի հետ չտեսնեմ։ Եթե չգիտես, ինչ կարող է լինի։